Μην ξέρεις τι κάνει, μην ξέρεις. Ha yeni hena, ha andıq tesə, ay tərəm tesə. Kan hima es inçi tsarrer ha yəğə. Gila sərə es tari pədi berk tar, ha? 4 tari kan tsar tar. Es tari pədi berk tar. Bas, çigidən. O vay. Ansi 4-sin mes xabar ari? O va ase, vonç ek, iz duk vonç ek imatsə? Men şuşut eyk galis. Nayi men. Anasun vonç mətni. Hes o mi otes 4-sin er. Hunvari 4-sin. Ha, ari 4-sin. İrk va kogme, kan barsan avirəs. Kanya ter ընթանուր. ընթանուր 105 tsar. Ճարտած 70 tsara. Որից 105 հատը չարթ։ Արդեն վնասել են։ Այս վիճակում։ Էսի արդեն բերք չի տա, էսի արդեն։ Չէ, արդեն էսի հեչ բան, ոչ չարթացա։ Այսինքն լրիվ, ասենց նայ։ Ես բամ հասկանամ, իսկ դուք ո՞նց եք իմացել։ Չոպան իր դաշտից եկան, ասենց իր արդա լրիվ ավիրացա։ Մենք էլ ասին երևի անասուն ա մտել։ Էսի անասունի բան չի, այ քսա մտա։ Չէ, մտածին ասին տղա անասուն ա։ Այս միջև էս կայնած խոտը, էսյան մեր։ Խնդրեմ, այս սենց։ Սաղ նույն ծառերից ա, չէ։ Սաղ նույն ծառերից ա, այո։ Տնգին 3000 Ինչեր գիլաս։ Գիլաս ենի։ Իս ոստիկանություն բան դիմել եք։ Դիմել ենք, եկի հաշվել են։ Նկարել են, գնացել են, բայց ոչ մի բան չկա։ Դեր արձագանք չունեք։ Հիմա այս է։ Էսի ձեռը կոտրած է, էսի անասունի բան չի։ Սիլա նա ինչ աստիճանի է, է, որ իրանք որտե՞ղ։ Ես զարմանում եմ, դժման չունեն։ Ո՞վ է արի։ Այդ է մեզի հետաքրքիր։ Այսօ։ Ու մենակ մերը չի այգին, հազարավոր այգի կա ստե։ Հենց մենակ մեր հողն են մտել ու խնդրել։ Էնյանեն է արել։ Սա հավիրած է։ Հավիրած է։ Տղես էլ այսպես։ Ագինը ծախս էսի, ինչ էսի արդեն պետք է էսի հանեք։ Հազա արդեն դերին տնի։ Անցալ տարի 50 հատ գործ կան։ Անցալ տարի քանի հատ ծառ գողացան։ 50 հատ պատուս գործան։ Արմատից տարել են։ Արմատից հանի տարի։ Ու չգտնավ։ Չէ, չգտնվա։ Բերինք նորից թազա դրինք։ Այս տարի ոչ արին որ գտնի։ Սալ ձեր ապրուստի միջոցն է, էլի։ Մեր ապրուստի միջոցն է, խեղճը։ Վարկով վերցրել եք, որ խեղճը էս անչափահաս երեխա ունի, գնաց է Ռուսաստան, գոնե մի 2 կոպեկ աշխատի, բերի որ բարը ցանկանի։ Էն էլ ահա։ Ես էսի ձերով պոկած է էսի։ Ձերով, լրի ձերով, սենց շպկետ հապեր է։ Ներքև նա հավերիսա, ներքև ես ռիադը։ Ես էս է սաղ էլ ինչ ներքև սաղ նույն այլ ենը։ Ես է։ Հետո ջոգել են, որ սարան տիրա են ծարն են վնասել, ոկրին ձեր չեն տվել։ Որը որ պտի բերք տա արդեն։ Որը որ ավելի թափովը, ավելի չգիտեմ, այդ ծարն են վնասել։ Փոքր ծառները ձեր չեն տվել։ Ոչ մի հատ փոքր ծառը ձեր տված չեն, մենակ մեծերը։ Բայց ինձ թվում է, այս մի հոգու բան չի։ Մենք էլ ենք մտածում։ Այս մի հոգու բան չի։ 105 ծառի հոգի կարա։ Թուրքին են անուն դնում։ Հա։ Թուրքից մեծ տարի։ Թուրքը գոնե բնությունը չէր ոչնչացնում։ Այո։ Իրեք ամառը մենք դուլերով ջուր ենք ծերել, ծառները դուլերով տնից ջուր ենք ծերել, ջրում էինք։ Ոչ կեքով, սիստերներով ջուր ենք բերեմ, ջուր չենք ունենում մենք ամառը, ջրում էինք։
մասին այ կոդրել են, հա։ Կոդրել են, այո, կոդրել։ Էսի մի օկու բան չի, ժողով չեն։ Հույսով եք, որ այս տարի բերքը կունենայիք արդեն։ Հույսով ենք այս տարի բերքը կունենա, որ չափով իրա գոնե ծախսի մի քանի տոկոսը կհաներ, բայց թե ինչ։ Կասկածյալներ չունեք, չէ։ Չէ, այս այս մասը։ Չունեք, եթե իմանան միլիցեքներ են ասում, ասում ասում, տեսեք ձեր Ի ու մաս։ Մենք ինչ իմանանք, ոչ ոչ ճշնամիներ ունենք, բացի լավությունից։ Բացի լավությունից, այո, ճշնամի չի։ Տղամարդիկա տանը։ Հսը։ Սաղ ավիրել են արա։ Վանդալիզմ էլի։ Եթե 180 ծառից ոչ մի հարցար չի մնացել։ Մոտ 250-ա տան ավիրել են։ Այո, այո։ Ձերանը ո՞նց էր։ Ձերանը ո՞նց էր, հա։ Չուկաս։ Քան տարեկան եք։ 68։ Ձեր ապրուստի միջոցի։ Հենստեն այսի, ո՞նց կա պատայի անասունը։ Էսի անասունը կա։ Գազանա 1000 տարվա դուշմանը, լի սիրտը չհանգստանա։ Գազանա բարի, լրի կոտրել են, սրտները չի հանգստացել։ Ինչպես նայ։ Գազանարի ու ապրի։ Ահա, հանդես։ Էդ հələ ձեռո բարձացեք, տեսեք, էդի Էսի անասունի բան չի, հետա։ Դե ախպերս անասունի բան չի։ Էսի գազանավարի են կոտրի։ Մի հատ ճուղ չեն թողի, որ գունի էդ էս նորից վերականգնի։ Չկա տես բան։ Հան էս այս էլ, նայք։ Անասունը ո՞նց կա պատայի տես բան անի։ Անասունի ոտքի տեղը չկա։ Չկա։ Մի որած 56 ծառ, 56 ծառ, 3 ծառ, ծառ։ Ստե 56 ծառից էս ռադ, մնացել է 3 ծառ։ 3 ծառ։ Ո՜, հեսա նայտես։ Հեսա նայ։ Հետա, բայց անասունը դες բան կան էր։ Մարդ անասուն։ Ամեն մի շիվը 2-3 մետր բան ունի, հա։ Դա դες պայք էլի։ Թուրքը թուրքը դες ոչ չի ունի։ Էսի մարդասպանության հա։ Քանի հեկտար է էսի։ Դես էսի փոքրա ձեր չեն տվել։ Հա, փոքրն է։ Այս հեսա։ Հենա սրա։ Էս տարի պետի բերք տար։ Էս տարի բերք տար։ Չէ, ինչ է սարերը պետի։ Բայց պետի օրը։ Վնասը ինչքան կկազմի մոտավորապես։ Մոտավորապես ինչքան։ Քանի տարի դրել եք երախնման պայել եք։ 20 տարի է դրել ենք։ 100,000 մինակ ջրի վարձ ենք տալում տարի։ Հարգը տալիս ենք։ Բարատանուտը տալիս ենք։ Վարելա չի ձերա։ Բարի, չի ձեր, չգիտեմ ինչ ասեմ։ Էսա, ուստի նայ, էսի արդեն բերք էր տալու։ Ինչն է։
որ ասեմ 10 միլիոնից ծախսա։ Կլնի, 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 ավել էլ կլնի։ Բայցքան աշխատանքը, բեջարելը, թունաքիմիկատները, տեղափոխելը, սաղ բանա, չէ, գումարում ես իրար։ 10 միլիոնից ծախսա։ Ոտ խաղելա բարի։ Ինչեր հասցրել ենք այս վիճակը։ 10 միլիոնից ծախսա, ինի ու վայրկա։ Սաղ առողջ ծառ է, այ։ Ըստին է։ Էս կողմնելա ծառ, էս կողմնելա ծառ, էս դրա ներքևներա ծառ, ոչ մի հատ չի կոտրվի, չեն ճարտարապետ։ Չեն կոտրել։ Չեն, ոչ մի հատ։ Նեն, այսին նա ինչ մեզ ծառ այս։ Էս այսին, որ մի հատ բարձրացնեք, այսին։ Ըստին է։ Մի հատ էլ ներ։ Ո, ըստին է։ Այս տարի բերքը տալ էր հաստատ։ Այս տարի լրիվ բերք են դրվիր, այս աշկերը լրիվ բերք։ Իրականն է երեխ ենք ասնում, այս տարի կլի բերքի ապտի։ Սարը ինչ մեղկա ունեցել ասա։ Ասաց էր թերերը թուլանած, էր բալեկն էր սենց պշրվին, նոտարին չանցկացին։ Եսի մի օգու բան չի, մի օգու ձեռագիր չի։ Կոլեկտիվի գործա։ Եսի քանի հոգի են էրի, մի հոգի չի էրի, չի էրի։ Հիատերի, ընտիր, ընտիր, եսի էտիրի խազավոր ծախում է գիլազուցայց հիատեր, որ իմասող մարդն արի, չգիտեմ։